Երբ փոքր էի, պապիկս արմատներով 5-6 էր, երբ որ տունը հյուրեր էին գալիս, կանգնացնում էր սեղանի վրա ու ասում էր՝ դու պետք է Սասունցի Դավիթը անգիր ծերի սեր ասես։ Ու ես անթատ տենց ասում էի ոգևորվում էին բան, երբ որ մի փոքր մեծացա, սկսեցի հարցել տալ պապիկիս, ասացի՝ ինչի համար ես էլ դու ուզում, որ ես Սասունցի Դավիթի տենց անգիր ասեմ, դե այդ ժամանակ դեռ դպրոց չէի հաճախում, պատմությանը դեռ լիարժեք չէի տիրապետում ու պապիկը սկսեց պատմել այդ պատմությունները։ Տատիկիս մաման դեռ ձորի անապատով անցած, ու տենց պատմություն ունի, տատիկս էլ իր հերթին էր պատմում ու տենց սերմանվեց իմ մեջ, որ պետքա ուժեղ լինենք ու մենք էլ փորձենք ինչ-որ մի բան անել ու հասնել են մեր բաղձալի երազանքին, որ ամենհայ ինձ թվում է երազումա, որ մասիս էլի մոտիկից տեսնի կամ մեր հին տարածքները ամբողջական դառնան։ Հետո հայրիկս 90-ականներին նաև կռվել է, քարվաճառում է եղել, Հրազդանի ջոկատում է եղել, այսինքն մեր ընտանիքում զենքի հանդեպ սիրողներ շատ են եղել։ Ինչը որ մեզ են պատմել, նույն այդ տարբերակով մենք մեր երեխեքին փոխանցում ենք սերունդը սերունդ, կարելի ասել։ Ռազմական ուղին սկսվել է, երբ 2015 թվականին ԱԻՆ-ի Պետական Ակադեմիայի ընդունվել, համակուրսեցուս հետ մի տարի շփվելուց հետո որոշեցինք համացանցով ընկերներ լինել։ Իր էջում տեսա համազգեստով նկարներ, որը որին թույլությունն է ու հետևաբար հարցփորձ արեցի, թե որտեղից, ինչ, ոնց կարանք, եթե ցանկություն կա, մենք էլ միանանք ու այդպես համակուրսեցիս ասեց, կա սենց մի հատ կազմակերպություն, ողջ մնալու արվեստ դպրոցներ, ոման։ Ասեց, եթե ցանկություն ունես, ուրբաթ, շաբաթ, կիրակի օրերին կարող են գնալ, ես գնալու եմ, եթե ցանկություն ունես իմ հետ գաս ու ասի, միանշանակ ես համաձայնվեցի, որովհետև դա իմ համար ամենաանհրաժեշտ, ամենա կարելի ասել երազանքներից մեկն է եղել, որ ինչ որ մի կետից ես ինչ որ մի բան սկսեմ կարևոր։ Ու իրանց հետ գնացի Իջևանի ու Դիլիջանի Արանքում հատված կար, այդ հատվածում էին իրանց բազան դիրքավորը, գնացի, տեսա ու առաջին անգամ զենքը մոտիկից տեսա, ինձ սովորացեց Աբրահամ Մարուխյանը։ Մենք իրան բոլորս Աբո գիտենք, որոշ մասը Աբո, որոշը Աբուլ, ով ես 44-օրյա պատերազմին զոհվեց ցավոք սրտի ու ոչ միայն ինքը, իմ ընկերներից էլ, իմ հարազատներից էլ, ովքեր որ մեր հետ բաժանքներին մասնակցել են կամ առհասարակ շփվել են, բոլորը գիտեն Աբրահամին, Աբուլին, ինքին ծորացրեց զենք բռնել ու այդտեղից ես մնացի ողջ մնալու արվեստ դպրոցում, մարզվեցի բավականին երկար, խաղաղ պայմաններ էր, ահագին տևական ժամանակ չէի կարողանում բարձրանայի նորից մարզվել, այդ ընթացքում աշխատում էի որպես վաճառողուհի, որ պարապ չմնայի, որոշեցի ինչ-որ մի տեղ աշխատեմ, ժամանակ անցկացնեմ, մինչև նորից իմ բուն աշխատանքին կանցնեմ ու այդ 2020 թվականին էր, երբ որ աշխատանքի լույսը նոր էր բացվել ու ամբողջ համացանցով տարածվել էր, որ պատերազմը սկսել է։ Հասա աշխատանքի տեղավորվեցի, անկախ ինձնից դիրքավորվել եմ ասում մեր գործի բնույթից ելնելով, զանգա արեցի ՈՄԱ, պարոն Վարդանովի տղային, Վաղինակին, ասեցի, եթե իմ կարիքը կա, ես անպայման ուզում եմ գամ մասնակցեմ ու ձեր հետ գամ, եթե կարիքը կա ձեր հետ գամ առաջնակից, ես ուղղակի պատրաստ եմ։ Այդպես Վաղինակը ասեց, հա, արի մերի ջան, արի բարձացի վերև, գնացի, երբ որ հասա Աբրահամը, Աբուլը կանգնած բահերն էր դասավորում, որ պետք է արդեն վաշտերը, երբ որ ձևակերպեր, ամեն վաշտի հետ պետք է ուղարկեն։ Վաղուց չէինք տեսել, քանի որ ինքը ծառայության էր անցել, գրկեցինք, խոսացինք, ասեց մեր, եթե այսօր անպայման եթե չգնանք, ես գիշերը գնալու եմ, հասնելու եմ իմ տղերքին, իմ տղերքը այնտեղ մենակին, ես իրանց մենակ չեմ կարա թողնեմ։ Ու ինձ պինդ գրկեց, զրուցեցինք, էլ ինքը ընկավ իր մտքերը ու գնաց։ Ես իջել եմ աշխատանքիս տեղը, բանալիները հանձնել եմ խանութին ու գնացել եմ տուն, փոխվել եմ, համազգեստս հայքել եմ, իմ իրերը ինչ է, որ ինձ անհրաժեշտ է, ուսապարկս վերցրել եմ ու բարձրացել եմ ՈՄԱ, որպեսզի կատարենք մեր այդ բոլոր աշխատանքները։ Աշխատում էինք ամբողջ կամավորների հետ, ինչքան կամավոր գալիս էր, բոլորի հետ աշխատում էինք, ես թիվ չեմ կարող շեշտեմ, ինչքան շատ էին, 1000, 2000, 3000, թե ինչքան շատ, շատ շատ էին, մենք գիշերները չէինք քնում, ամբողջ ցերեկն աշխատում էինք կամավորական ջոկատների հետ, բոլորի հետ անհատական աշխատանքներ էինք կատարում, իրանց ճանապարհում էինք։
եղբայրս արդեն գնացել էր Տիգրան մեծ վարժարանում, էր ինքը սովորել ռազմական վարժարանում, այնտեղից գնացել էին Հադրութ, ես իրա հետքերով գնացել էի իր հետևից, առանձնացած լրիվ իմ ընկերների հետ այդ թիկունքային հատվածներով, ինչքան որ հնարավոր է ճանապարհներով գնանք, դե Քարվաճառի տարածքում փակ էր ճանապարհները, որ հատվածներով կարողացել ենք շրջանցենք գնանք, գնացել ենք, եղբորս գտել եմ, հասկացել եմ որտեղ է ինչը։ Հետո, երբ որ վերադարձել եմ Երևան, ինձ զանգահարեցին, ասեցին, որ կանանց վաշտա ձևակերպվում, ու դա մեր պաշտպանության նախարարությունն է կազմակերպել, 90 հոգի, միայն աղջիկներ ու կանայք, ամեն ինչ թողած եկել էին, որ պատրաստվեն, որ գնային հասնեին մեր տղաներին, բարձրացել էին հրաձգարան, որտեղ որ պետք էր մի քանի օր մարզումներ անցկացնենք, դրանից հետո նոր մեզ ուղարկելու են արդեն մեր առաջադրանքին։ Եկանք, հասանք մեր մեքենաների մոտ, արդեն ընդհանուր բայվոյ վիճակով տղաներն էին կանգնած, կանգնած էին մեր եզդի ընկերները, այսինքն եզդիների խումբն էր հավաքված, այնի ջոկատներ կանգնած ու կանգնած էր ոստիկանական զորքերը։ Երբ որ մենք եկանք շարքով, կանգնեցինք իրանց դիմաց, տղաներից մեկի աչքերից արցունքը գնաց, աչքերը մաքրելով մի ձեռքում էր զենքը, ասեց, դե եթե մեր աղջիկերքն էլ են գնում, ուրեմն գնանք մեռնենք, աչքերը մաքրելով դուրս եկավ ու գնաց։ Ամենաուժեղ տպավորությունն է դա եղել, որ տղերքը այդպես հուզվել էին։ 44 օր երևակայի ես իրական աշխարհից ընդհանրապես տեղեկացված չեմ եղել, Կաբուլից էլ տեղյակ չեմ եղել, այսինքն մենք առանձնացել ենք լրիվ իրարից, ինքը առանձին գիշերով իր հայրիկ ինչեր լսել, տանից մի կերպ սենց հագնվելով, փախնելով դարպասների վրայով դուրս եկել ու գնացել է զին տեխնիկաների հետ, ինքը մեկնել է Արցախ, ես լրիվ ուրիշ ուղությամբ, ինքը լրիվ ուրիշ ուղությամբ, այսինքն մենք ընդհանրապես իրարից տեղյակ չենք եղել։ Երբ որ արդեն պայմանագիրը ստորագրվել ու պատերազմը ավարտվել է, սկսեցինք իրարից ինֆորմացիա ստանալ, ման էին գալիս մեր ընկերներին, ովքեր են, որտեղ են, հարազատ քրոջս մորքուրիս աղջկա, իր ամուսինն էր զոհվել Շուշիում, Վահե Սիրունյանը, զովել էր մեր աշակերտներից մեկը, Նորայ Չաղբազյանը, ու վերջում իմացանք, որ Աբրահամը չկա, ամբողջ ինչքան մեր ընկերներ ունեինք, ընկերներով ընկած ման էինք գալիս Աբրահամին, ոչ մեկս տեղեկություն չունեինք, մեկ ասեցին, որ տեղեկություն եղավ, որ ինքը գերի անգե, իհարկե մեզ այնց ոչ մեկ չհավատաց, որտեղ Աբրահամը գերի ընգնողներից չէր, մի անգամ աղջիկներով նստած էինք, Աբրահամը մեր հետ էր, Աշխենը ասեց, բա որ ես գերի ընկնեմ, ինձ կգա կփրկելու, Աբոն գլուխը բարձրացրեց, ասեց, որ դու գերի ընկնես, առաջին խփողը ես եմ ելնել քեզ, կխփեմ, բայց իրանց չեմ թողի, եթե հանկարծ ես էլ գերի ընկնեմ, տեսնեք, որ ես գերի եմ ընկնում, ինձ դուք կվերացնեք, իրանց չթողնեք։ Իր տեսակը իմանալով ոչ մեկս չէինք հավատում, որ ինքը կարա գերի լինի, ու երբ իմացանք, որ դենկան եկա, որ հաստատվել է, որ դա Աբուլա ու Աբուլը էլ չկա, բոլորիս համար շատ ծանր էր, նույնը իմ համար է շատ ծանր եղել, ну միջև հիմա երբ որ իրա մասին խոսում եմ մի փոքր դժվար է լինում, որտեվ մենք լրիվ ուրիշ ձև էինք պատկերացնում, թե մենք ոնց ենք անելու, ոնց ենք իրար հետ մարտի դաշտ գնալու։ Միջև Վազգեն Սարգսյան ընդունվելը, մենք Աբրահամի հետ, Աբուլի հետ Քարվաճառում զորավարժությունների ենք ոմայով էլի ու նստած ենք մեր բազայում, ես, Աբուլը ու Վաղինակը, հայրենասիրության հետ կապ չունեցող երգ էինք երգում, երգը երգեցին Վաղոն ու Աբուլը, ես իրանց նկարահանում էի, ուղղակի այդ վիդեոն հիմա չկա այս պահին, որ ես ձեզ ցույց տամ, ցավոք սրտի, բայց մնացել է Աբուլի դանակը։ Երգից հետո, երբ որ երգեցին, Աբուլն ասեց, Վաղո, դու ես երգը հիշի, որ ծառայությունից հետո գալու ենք ու հավաքվելու ենք նույն տեղում, նույն երգը երգելու ենք։ Վաղոյն ասեց, դու երգը հիշի, ինձ էլ հանեց իր փոքր դանակը նվեր տվեց, ասեց, պահի քեզ մոտ, ոչ մեկի չեմ տալիս ես դանակը, ես իմ թալիսմանն է, վանակից կգան, դու ինձ հետ կտաս, կամ էլ եթե տրամադրությունս լավ լինի, կթողեմ քեզ նվեր ու տենց ծիծաղելով այդ օրը անցկացրեցինք, իրանց վերջին զորահավաքն էր մեր հետ, 3 տարին անցավ, Աբուլ եկավ ու այն ժամանակ հանդիպեցինք, երբ որ արդեն պատերազմ էր սկսել, այսինքն դանակի մասին ոչ մեկ չէր հիշում։Պատերազմից հետո, երբ որ բոլորը արդեն մտածում էին, էլ ինչի համար ապրենք կամ անիմաստ է ստեղ ապրել, մենք ունենք մի թիմ, ով այդպես չի մտածում, այսինքն ընկնելուց հետո մենք նորից ոտքի ենք կանգնում ու առաջ ենք շարժվում, այդ թիմը ազգային լեգիոնն է, որտեղ որ հիմա ես
դասավանդում եմ, կարելի ասել, աշխատանքներ ենք տանում երեխաների հետ, մինչ բանակային տարիքային երեխաների հետ, ովքեր որ սովորում են ռազմական գիտելիք։ Մեզ պատերազմը ցույց տվեց, որ չափ չկա, չափանիշ չկա, որ այդ տարիքայինով իրանք նոր պետքա գնան պատերազմ կամ հայրենիք պաշտպանելու։ Կան տղաներ, որ նոր էին գնացել 5-6 օրվա ծառայողներն եղել, բարձացել են դիրքեր ու զենքից օգտվելու ձև չեն իմացել նույնիսկ։ Որոշեցինք մինչև բանակ գնացող տարիքային երեխաների, տղաների, աղջիկների հետ աշխատենք, որ մինչև բանակ գնալը իրանք ստանան գոնե մինիմալ ռազմական գիտելի։ Այդպես սկսեցինք ազգային լեգիոն ռազմահայրենիքական ակումբով ընդլայնվել Հայաստանով, ինչքան որ հնարավոր է։ Աշխատում ենք դպրոցների հետ, եթե դպրոցները ցանկություն ունենում են, համատեղ աշխատանքներ ենք տանում դպրոցի անձնակազմի հետ, հետո աշխատանքները սկսում ենք արդեն երեխաների, տղա, աղջիկ, էական չի, ովքեր որ ցանկանում են, գալիս են, մասնակցում են, Երևանում դպրոցներ ունենք, մարզերում էլ նույնիսկ դպրոցներ ունենք, մենք շրջում ենք, սովորում են, գիտելիքը ստանում են, մենք իրանց բերում ենք մեր միջոցներով, մեր օգնությամբ իրանք գալիս են հրաձգարան, հրաձգարանում մարտական զենքերից կրակային մարզումներ են անցկացնում, ամփոփում ենք ճամբարային հավաքներով, սովորում են ռազմական բժշկություն, քաղաքացիական պայմաններում նույնպես, ինչպես կարելի է առաջին բուժօգնություն ցույց տալ, սովորում են ինժեներական գործ, կրակային, քողարկում, տակտիկա, այն ինչը որ անհրաժեշտ է զինվորին գոնե մինիմալ գիտելիք ունենա։ Լինում են, չէ՞, դեպքը, երբ որ տղաներ են կամ աղջիկներ լինում, ասում են՝ «Ին վրա թող հույս չդնեն, ինձ ոչ մի բան դուրս չի գա, որ ես կարանամ իրանց օգնեմ»։ Մենք նույնիսկ տենց մարդկանց ընդգրկում ենք, հասկացնում ենք իրանց, որ իրանք կարան ինչ որ մի բան սովորեն, այսինքն մենք այս ամեն ինչից հետո առաջ ենք շարժվում։ Պատերազմը դեռ չի վերջացել, մարտն է վերջացել, պատերազմը դեռ շարունակվում է, այսինքն եթե մենք նստենք ուղակի սպասենք, ինչ որ մեկը մեզ կօգնի թե չի օգնի, ոչ մեկ ոչ մի բան չի անի, ինքդ պետքա գիտելիքը ձեռք բերես, սովորես, ոտքի կանգնես, քո ձեռքով ինչ որ մի գործողություն անես, պաշտպանես կամ պահես։ Միշտ մի օրինակ եմ բերում, տան դուռը ինչի եք դնում, որ ապահով քնես, չէ, ինքը քո համար սահման է, ինքը պահում է քեզ։ Մենք էլ մեր սահմաններն ունենք, սահմանը չի սկսում Երևան քաղաքից, սկսում է հենց սահմանային տարածքներից։ Ուղղակի տունը նստես, ասես, ես իմ հայրենիքը սիրում եմ, այդ չի նշանակում, որ դու քո հայրենիքը սիրում ես, սիրում այն մարդը, որ սովորում է, ստանում է բազան գիտելիքը, գնում է ինչ-որ մի գործողություն անում է, թեկուզ թիկունքում։